Նորից կկարդաք այդ կառույցի անունը։ Խաղաղության խորհուրդ։ Խաղաղություն բառը ընդդիմության մոտ ռեակցիա է առաջացնում։ Տեսեք, ոնց է, չէ՞ որ սատանաները խաչը տեսնում են, տենց բան են լինում։ Հիմա իրենք են խաղաղություն բառը լսում են, իրանց մոտ արագ ռեակցիա է առաջացնում։ Ալերգիա, ալերգիա է, արագ ռեակցիա։ Չէ՞, մարդկա ինչ որ բանից ռեակցիա ունի օրգանիզմը եւ սկսում է ուռել, սկսում է, չգիտեմ, տարբեր ռեակցիաներ է տալիս։ Իրենց մոտ տենց խոսքի ռեակցիա, արագ հակադրվելու ռեակցիա, խաղաղություն բառը կապ չունի, դա Նիկոլ Փաշինյանն է ասում, դա Դոնալդ Թրամփն է ասում, ով ուզում է ասել, իրենց մոտ ռեակցիա առաջացնում։ Իրանք չեն ուզում այդ խաղաղությունը, չեն ընդունում այդ, չեն կարողանում ընդունել այդ մարդիկ։ Տեսեք, Միացյալ Նահանգների գերտերության, ամենահզոր տերության նախագահը ինչ-որ կառույց է ստեղծել եւ ասում է՝ արի որպես հիմնադիր երկիր մասնակցիր դրան, Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Սրանց գոնե ոգևորվեն եւ փորձեն երկրի համար այս առավելությունները հասկանալ եւ օգտագործել, արագ ռեակցիա են տալիս։ Դա վատ բան է, դա տեսեք ինչ է լինելու։